Խաբեության կամ վստահությունը չարաշահելու եղանակով ուրիշի գույքի զգալի չափերով հապշտակությունը կամ ուրիշի գույքի նկատմամբ իրավունք ձեռք բերելը։ Մեջբերումը քրեական օրենսգրքից է եւ վերաբերում է սեփականության դեմ ուղղված հանցագործություններից խարդախությանը։ Ներկայացնելու ենք խարդախության մեխանիզմ, որի վերծանումը կատարվել է հանցագործության բացահայտման ընթացքում։ Նախնական տվյալներով հանցագործության կազմակերպիչն ու դերաբաշխողը Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում դարձյալ խարդախության մեղադրանքով իր պատիժը կրող Հակոբ Վարդապետյանն է։ 2011 թվականին խարդախության մեղադրանքով 9 տարի ազատազրկման դատապարտված 42-ամյա Վարդապետյանը նախ զանգահարել է տարբեր խանութներ եւ ներկայանալով Հայաստանում գործող խոշոր ընկերության գլխավոր հաշվապահ հայտնել, որ ցանկանում է ապրանք գնել։ Ապա լիստեյեմ կայքով աշխատանք փնտրող աղջիկ է գտել, որին եւս ներկայացել է նույն ընկերության գլխավոր հաշվապահ եւ աշխատանք առաջարկել։ Ամսի 10-ներ զանգեց մի տղամարդ, առաջարկեց աշխատանք, աշխատավարձի չափը հարցրեցի, ասեց գործարքայինամ, ծրար ենք տարու, ըստ որի ապրանք եք բերնելու, ու յուրաքանչյուր խանութ գնալուց, յուրաքանչյուր ծրարի դիմաց 10,000 դրամ կվճարենք։ Ծրարի մեջ Հայաստանում գործող բանկերից մեկի կնիքով դրամական փոխանցման կեղծ կտրոն էր եղել, որը Վարդապետյանի պատվերով պատրաստել էր դեռևս անհայտ մեկը։ Հաջորդ օրը նորից զանգեց ԵԿԱ-ն։ Կայարանից տաքսի վերցրեցի իր ընտրանքով, գնացինք, ընթացքում էլի մարդ մոտեցավ, 15,000 տվեց, որից 5,000-ը տվեցի տաքսու վարորդին, 10,000-ը մնաց իմ մոտ։ Գնացինք այդ խանութի մոտ կանգնեց, այնտեղ ուրիշ մեքենա էր սպասում, էլի իրանց մեքենան էր, բայց էլի պատվերով էլի լիստից գտած։ Ինձ մոտեցավ մի հատ տղա, տվեց փակ ծրար, նոր գնացի տեղում ծրարը տվեցի, ասեցի, որ Դանիելյան Արմենն է խնդրել, որ փոխանցեմ։ Ինձ այդ գործատուն զանգող ինքը իջեր ներկայացել, ինքն էր ասել, որ ասեմ Դանիելյան Արմենն ավարտի։ Տվեցի ծրարը, նայեց ծրարին, ասեց, որ հա նորմալ է, ամեն ինչ նորմալ է, տվեց ապրանք, այդ ֆորդը բարձեցինք։ Էդիկ ներկայացած Հակոբ Վարդապետյանի պատվերով Բեռնատարի վարորդը երաշտական գործիքները հասցրել է Խանաքեռ Հեկի մոտ։ Այստեղ նրանց դիմավորել է Վարդապետյանի հետ քրեակատարողական հիմնարկում պատիժը կրած Արսեն Թորոսյանը։ Երաշտական գործիքներն իջեցրել է Բեռնատարից եւ վարորդին ու աղջկան ճանապարհել։ Հակոբ Վարդապետյանը զանգել է Թորոսյանին ու ասել, որ նոր Բեռնատար գտնի եւ երաշտական գործիքները տանի իրենց տուն, առավոտյան մարդ կգա դրանք տանելու։ Գործողությունների ընթացքն ընդհատենք լսելով Արաբկիրի բաժնի քրեական հետախույզ Տիգրան Սարգսյանին։ Հանցագործության բացահայտման ուղղությամբ ձեռնարկված հետախուզական միջոցառումները իրականացվել են մի քանի օր շարունակ, օրը 24 ժամ։ Մեր խնդիրն էր օպերատիվ ճանապարհով ձեռք բերել տեղեկություններ խարդախության մեջ կամա թե ակամա ներգրաված անձանց շարժի և պլանավորվող գործողությունների մասին։ Քրեական հետախույզներն արդեն տեղեկություն ունեին, որ Թորոսյանը 6 միլիոն դրամից ավելի արժեցող երաժշտական գործիքները Խանաքեռ Հեկից տեղափոխում է Կորիի փողոց։ Տեղափոխելուց հետո Արսեն Թորոսյանին չհաշվարկված անակնկալ էր սպասում։ Նա խարդախություն կատարելու կասկածանքով Բերման ենթարկվեց։ Ոստիկանության Արաբկիրի բաժնում պարզվել է, որ Վարդապետյանին օգնելու դիմաց նա Թորոսյանին խոստացել էր հագուստ գնել, բնակարան վարձել ու վճարել վարձը։ Արսեն Մաթևոսյանին Բերման ենթարկելու օրը Արաբկիրի քրեական հետախույզները Կորիի 24.5 տան դիմացից հայտնաբերեցին եւ բաժին տեղափոխեցին նաեւ խաբեությամբ հապշտակված երաշտական գործիքները։ Բաժնում պարզվել է, որ նույն մեխանիզմով Հակոբ Վարդապետյանը փորձել է ծուղակը գցել Հայաստանում գործող ծխախոտի եւ խմիչքի ներկրմամբ զբաղվող հայտնի ընկերություններից մեկի աշխատակիցներին, ընկերության անունը չեն հրապարակում, հաշվի առնելով նախաքննության շահերի պահպանումը։ ԵԿԱ վերցրեց այդ կտրոնը, նայեց, իմ անձնագիրը նայեց, ասաց, որ կտրոնի վրա կնիքա պակասում ու ստորագրություն, տվեց ինձ, ասաց, այս կտրոնով ձեզ ապրանք չենք տա, գնա։ Դուրս եկա, այդ պահին էլի զանգեց այդ գործատուն, ես ասեցի իրան, որ իրա տված կտրոնը կեղծ էր ու չտվեցին ինձ ապրանք, ասաց լավ։
Այս ձախողումից օրեր առաջ դեկտեմբերի 7-ին նույն սցենարով եւ դերաբաշխմամբ Հակոբ Վարդապետյանին հաջողվել է Երևանում գործող բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող խանութներից մեկից խաբեությամբ հապշտակել 15 հատ iPhone։ Խարդախությունների եւ խարդախության փորձի փաստով հարուցվել է քրեական գործ։ Իրավապահները շարունակում են միջոցառումներ ձեռնարկել հանցագործությանը մասնակցություն ունեցած մյուս անձանց հայտնաբերելու ուղղությամբ։